Թույլ կտաք, պարոն գնդապետ։ Նորակոչիկներից մեկը անձնական հարցով ուզում է դիմել ձեզ։ Ներս կանչի։ Լսում եմ։ Պարոն գնդապետ, փորձնական գումարտակի դասակի առաջին վաշտի երկրորդ դասակի։ Քանի օրվա ծառայող ես։ Երեկ եմ բերել։ Ասա, տղա։ Պարոն գնդապետ, ես Զավենի քրոջ տղեն եմ։ Ինչ Զավեն։ Էն 08 TL 991 սև Պաջերո է քշում։ Նիկելովի սպոյլերներով կհիշեք իրան։ Ես որտեղից պետք է հիշեմ Զավենին։ Կռվի տարիներից։ Որտեղ է կռվել։ Դե էն կռվի տարիներից զավոդից սալյարկա էր տանում, բերում ձեր վրա թանկով ծախում էր։ Այդ Զավենի, հա։ Հա, այդ Զավենը։ Բա ասա, Զավենի քրոջ տղա։ Պարոն գնդապետ, ուզում եմ դասակս փոխեմ, ավելի հանգիստ տեղ ծառայեմ։ Հանգիստ ասելով ինչ ես հասկանում, այ տղա։ Դե որ քիչ տանջվեմ, քիչ չլվեմ։ Մուզվոդը ո՞նց է։ Լավ է։ Ինչ գործիք կարաս նվագես։ Ոչ մի։ Ոչ, ընթացքում կսովորես։ Ճաշից հետո քեզ կտեղափոխեն։ Հիմա ազատ ես։ Լսում եմ։